Հայաստանը պոկվում է հավաքականից, Ռուսաստանը դժգոհ է Հայաստանի նոր իշխանությունների գործողություններից։ Վերնագրով Հայաստանի մասին հերթական հոդվածն է հրապարակել այսօր Ռուսաստանի ամենահայտնի օլիգարխներից մեկին Ալիշեր Ուսմանովին պատկանող Կոմերսանտը։ Կոմերսանտը հղումանելով Ռուսաստանի պետական կառույցներում իր անանուն աղբյուրներին այսօր ծավալուն հոդված է հրապարակել, որում գրել է, թե վերջին ձերբակալությունները Հայաստանում տարաձայնություններ են առաջացրել հայ-ռուսական հարաբերություններում և այդ տարաձայնություններն ըստ հերթի մեկնաբանների կարող են ելավելի խորանալ։ Կոմերսանտի հեղինակների փոխանցման պատկապես վրդովեցրել է Ռուսաստանին ՀԱՊ գլխավոր քարտուղար Յուրի Խաչատուրովին ներկայացրած մեղադրանքը, սա Մոսկվայի կարծիքով լուրջ հարված է ՀԱՊԿ-ի հեղինակությանը։ Կրեմլում չեն բացառում, որ չնայած որ Հայաստանի նախագահությանը դեռ շուրջ 1.5 տարի կա, այդ կազմակերպության գլխավոր քարտուղարի պաշտոնում կնշանակվի մեկ այլ երկրի ներկայացուցիչ։ Բացի այդ, հարցականի տակ է $100 միլիոն վարկի շրջանակում նախատեսված ռուսական նոր սպառազինության մատակարարումը Հայաստանին։ Հղումանելով Ռուսաստանի նախագահի ադմինիստրացիայի իր անանուն աղբյուրին, թերթը գրում է. Հայաստանյան ներքաղաքական զարգացումները հսկայական վնաս են հասցնում կազմակերպությանը և տարօրինակ է, որ Երևանում դա չեն հասկանում։ Կոմերսանտը նաև գրում է, թե Մոսկվայի և Երևանի միջև առաջացած տարաձայնությունների պատճառով հարցականի տակ են $100 միլիոն վարկով նախատեսված Իսկանդերների և Սու-30 ՍՄ գործանիշների մատակարարումը։ Այս վարկի և դրա շրջանակում նոր սպառազինության մասին պայմանավորվել են Մոսկվայի հետ Հայաստանի նախկին իշխանությունները, և հիմա այդ պայմանավորվածությունը հարցականի տակ է։ Հղումանելով ռուսական ռազմաարդյունաբերական երկու կառույցների անանուն ներկայացուցիչներին, գրում է թերթը. Մեջբերեմ այդ հատվածը. Հայաստանը պետք է $100 միլիոն վարկ ստանար և ձեռք բերեր նոր սպառազինություն, ինչն այսօր մեծ հարցականի տակ է։ Դեռ հասկանալի չէ, թե ինչ է կատարվում Հայաստանում, ասել է Կոմերսանտի անանուն աղբյուրը։ Կոմերսանտի գլխավոր խմբագիրը Բաքվում ծնված ծագումով ադրբեջանցի Ազեր Մուրսալիևն է։ Հիշեցնեմ, վերջին տարիներին ապրիլյան պատերազմից հետո հատկապես Հայաստանի իշխանությունները պարբերաբար բարձրաձայնել են Ռուսաստանի կողմից Ադրբեջանին մեծ քանակի հարձակողական զենք վաճառելու խնդիրը։ Ռուսաստանի ղեկավարությունը, սակայն, պարբերաբար էլ պատասխանել է, թե եթե իրենք այդ զենքը չվաճառեն, այն կվաճառի մեկ այլ երկիր։ Հավելեմ նաև, մեծ քանակով զենք, շուրջ $5 միլիարդ, Ադրբեջանը սկսել է գնել Ռուսաստանից 2010 թվականից, իսկ վերջին անգամ Ռուսաստանը Ադրբեջանին զենք է մատակարարել այս տարվա հունվարին։ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը ցուցադրել էր այդ զենքը և հայտարարել. Մեջբերում եմ, նման զենքով էր 2016-ի ապրիլին ադրբեջանական բանակը ոչնչացրել հակառակորդին, մեջբերման ավարտ։ Հավելեմ նաև, Կոմերսանտի հոդվածը արտատպել են այսօր Ռուսաստանի մի շարք լրատվամիջոցներ, և ընդհանրապես հայ-ռուսական հարաբերությունները հայտնվել են ռուսական լրատվամիջոցների ուշադրության կենտրոնում, հատկապես Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովի երկու օր առաջ հնչեցրած աննախադեպ հայտարարությունից հետո։ Փորձագետներից շատերը որակել են այդ հայտարարությունը որպես միջամտություն Հայաստանի ներքին գործերի մեջ։ Ռուսաստանի տնտեսության նախկին նախարար քաղաքական գործիչ Անդրեյ Նիչայևի կարծիքով Հայաստանը վերջին երկու ամիսներին անկախ քաղաքականություն է վարում, ինչի մասին վկայում են նույն այդ քրեական գործերը, որ հարուցվել են նախկին նախագահի և այլ բարձրաստիճան պաշտոնյաների դեմ, և այս անկախ քաղաքականությունը չի կարող դուր գալ Ռուսաստանին։ Аресты, те уголовные дела, которые были возбуждены в Армении в отношении прежних руководителей республики, они, я полагаю, с точки зрения нашего руководства, дают плохой пример для России. Մոսկվան համարում է նաև, որ սա վատ օրինակ է Ռուսաստանի համար։ Սակայն սրանից մեկտեղ Նիչայևի կարծիքով տեղին չէ Լավրովի հայտարարության հիման վրա Մոսկվային մեղադրել Հայաստանի ներքաղաքական գործերին միջամտելու մեջ։ Ну, если человек, пусть даже министр иностранных дел, просто выражает озабоченность, это, конечно, нельзя назвать вмешательством. Սա դեռ ընդամենը մտահոգության մասին հայտարարություն է, որ հնչեցրել է Ռուսաստանի արտաքին գործերի նախարարը, ասում են Եչայևը։ Մոսկվան ռուսաստանցի փորձագետի կարծիքով կտրուկ քայլերի չի գնա, գոնե առաջկա ամիսներին չի գնա, կփորձի իր մտահոգությունը տարբեր օղակներով հասցնել Հայաստանի նոր իշխանություններին, և իհարկե կփորձի պաշտպանել այն մարդկանց, ում Հայաստանում քրեական գործեր են հարուցվել կամ հարուցվելու են, քանի որ նրանք Ռուսաստանի իշխանությունների հավատարիմ դաշնակից գիտներն էին տասնյակ տարիներ շարունակ, ասում է ռուսաստանցի փորձագետը, հավերելով, թե իհարկե տեսականորեն Մոսկվան կարող է հրահրել Բաքվին ագրեսիվ գործողությունների Ղարաբաղում, սակայն սա զուտ տեսականորեն։ Мне кажется, что всё-таки, ну, или я надеюсь, скажем так,
что все-таки мудростью наших руководителей. Ես չեմ կարծում, ես հուսով եմ, որ Ռուսաստանի իշխանությունները իմաստություն կդրսևորեն եւ կտրուկ քայլերի չեն դիմի։ Թեկուզ միայն դրա համար, որ Հայաստանը տասնյակ տարիներ շարունակ Ռուսաստանի կարևոր դաշնակիցն է, ավելի կարևոր քան Ադրբեջանը, եւ քանի դեռ բոլոր այս զարգացումները Հայաստանում ներքաղաքական բնույթ են կրում Մոսկվան, չեմ կարծում, թե կգնա կտրուկ քայլերի։ Ազատությանը ասել է ռուսաստանցի քաղաքական գործիչ տնտեսագետ, Ռուսաստանի նախկին տնտեսության նախարար Անդրեյ Նիչայևը։